պետաիրավական հանձնաժողովի նախագահ, հետևյալ հարց եմ ուզում տալ։ Եկեք համատենք երկու գործընթաց 1995 թվականին սահմանադրության ընդունումը։ Ուրեմն սահմանադրության համար կոնցեպտուալ հիմք հանդիսացավ անկախության մասին հռչակագիրը, որը ընդունվել է Հայաստանի բոլոր քաղաքական ուժերի կոնսենսուսի արդյունքում։ Սահմանադրությունը մշակվել է 4 տարի, 2 հանձնաժողով ստեղծվեց, մյուսը երկրորդը շատ ընդլայնված կազմով, հրավիրվել են հանձնաժողովի տասնյակ, կարծես 100-ի հասնող նիստեր։ Սահմանադրական հանձնաժողովի կազմում ընդգրկվել են ազգային ժողովում ներկայացված բոլոր կուսակցությունների, ինչպես նաև պետական կառավարման մարմինների ներկայացուցիչները, Հայաստանի բոլոր անվանի իրավագետ գիտնականները։ Հետո երբ որ մշակվել է ամփոփ տարբերակը, որը այդ փորձությունը անցել է տարիների, 150,000 օրինակով տպվել է տեքստը, գրքույկի տեսքով, բաժանվել է ամբողջ բնակչությանը, որ ժողովուրդը կարողանա սրան ծանոթանալ եւ տեղեկացված կարծիք ունենա հանրակրվեում։ Հիմա տեսեք դուք ինչ եք արել։ Ուրեմն սահմանադրության փոփոխության գաղափարը առաջ է եկել եւ սահմանադրական փոփոխությունների հանձնաժողովը ստեղծվել է բոլորի համար անակնկալ ձևով ընդամենը 10 օրվա ընթացքում։ Ընդ որում այդ ժամանակ իսպառ բացակայել է լայն քաղաքական համաձայնությունը խնդրի շուրջ։ Ընդհակառակը քաղաքական ուժերի գերակշիռ մեծամասնությունը ի սկզբանե դեմ է արտահայտվել այդ սահմանադրության փոփոխության գաղափարին։ Հանձնաժողովում ընդգրկվել են բացառապես իշխանության համար հաճո անձինք, քաղաքական ուժերը եւ լայն հանրությունը ընդհանրապես միտումնավոր դուրս են թողնվել գործընթացից։ Ամենամեծ խայտառակությունը տեքստը չունեցած sense մաս հրապարակել եք, շտապելով, այս ինչ փնթի ընդհանրապես գործընթացա, սկզբից 7 գլուխներ եք հրապարակում, հետո էլի մի քանի գլուխ, հետո վերջում անցումային դրույթները։ Եվ այս ընթացքում sense հապշտապ ուրեմն նախագծի ամփոփ տարբերակը հաստատելուց 2 շաբաթ անց ազգային ժողովում քննարկելուց 1 օր առաջ հանձնաժողովը փոփոխություններ է կատարել նախագծում։ Սա ինչ բան է, գիտեք ըստ տպավորության ոնց որ առավոտը ինչ որտեղ եք շտապում, ձվածեղ եք սարքում, ինչ եք անում, դուք սահմանադրություն եք մշակում ամբողջ ժողովրդի համար։ Այս շտապողականությունը ինչ է նշանակում, ուր եք շտապում, ինչ խնդիր եք լուծում։ Այսպես կարելի է, այս սահմանադրությունը ձեր ծրագրով պետք է կառավարի տասնյակ տարիներ, չէ՞ Հայաստանը։ Մենք նման գործ կարելի է նման անլուրջ փնթի շտապողական մոտեցում ունենալ մեր երկրի համար այսքան կարևոր հիմնական փաստաթղթի ընդունման գործում։ Շնորհակալություն, պարոն Զուրաբյան։ Իհարկե գայթակղությունը մեծ է ձեզ քաղաքական պատասխան տալու, հատկապես ձեր շտապողականության փնթի այդ տերմինները, որ 2-3 օր շարունակ դուք օգտագործում եք։ Այս ես հասկանում եմ, որ մեր սեղաններին դրված եւ այսօր այս ամբիոնից մենք քննարկում ենք բավականին լուրջ փաստաթուղթ եւ փորձեմ այն գործընթացը, որը սկսվել է 13 թվականից 2013 թվականից, եթե ոչ դրանից ավելի առաջ, բացատրել, թե ինչ ճանապարհով է անցել։ Նախ ստեղծվել է մասնագիտական հանձնաժողով։ Մենք գիտենք, որ սահմանադրական բարեփոխումների գործընթացների մեջ առնվազն ինձ հայտնի է 2 տարբերակ, կամ քաղաքական կուսակցությունների թիմերի միջոցով են փորձում դա փոփոխել, կամ մասնագիտական հանձնաժողովներ են ստեղծում։ Եթե դուք ունեիք առաջարկ, որ մասնագիտական հանձնաժողովի կազմում կարող էր ընդգրկվել մեկ այլ լավ իրավաբան, գիտնական կամ տնտեսագետ ձեր թիմից, որ վստահությունն ավելի շատ լիներ, 13 թվականից մինչ օրս մենք կոչով դիմում ենք, հրապարակային խոսում ենք, որ կարող եք մասնակցել, գալ եւ փորձենք քննարկել։ Մենք տեսնում ենք, որ որևէ արձագանք չի եղել։ Հրապարակվել է հայեցակարգը, հայեցակարգի հետ բազմաթիվ քննարկումներ է եղել։ Առնվազն ես, որպես ազգային ժողովի եւ պատգամավոր եւ պետաիրավական հարցերի մշտական հանձնաժողովի նախագահ, բազմաթիվ հրավերներ եմ ստացել եւ վստահ եմ, որ առնվազն խմբակցության ղեկավարները նույնպես ստացել են, որ տարբեր կազմակերպությունների կողմից միջազգային կամ տեղական կազմակերպվել են այդ քննարկումները։ Էլ չասեմ, որ եւ ազգային ժողովում եւ տարբեր ֆորմատներով դրանց քննարկումները եղել են, տպագրվել են բրոշուրները, բաժանվել են ազգային ժողովում, տարբեր տեղերում եւ այդ քննարկումներն ապահովել են։ Ասում եք 100-ից ավել կազմակերպություններ մասնակցել են։ Ես նշեցի, որ մեր լսումներին մոտավորապես 80 կազմակերպություն մասնակցել է 100-ից ավել մասնակիցներով։ Եվ
40 հարց պատասխան եւ ելույթ, դա տեսակետների փոխանցում էր։ Եվ այդ տեսակետների փոխանցման ճանապարհին ես վստահ եմ նաեւ հանձնաժողովի մասնագիտական հանձնաժողովի մեր անդամները եւ նախագահի ներկայացուցիչը բազմաթիվ օգտակար նաեւ հարցադրումներ է լսել կամ ելույթներ է լսել, որոնք հետագայում պետք է այս նախագիծը բարելավեին։ 10 օրվա ընթացքում չի ձևավորվել, նշեցի 13 թվականից այս կողմ է ձևավորել եւ այստեղ չեմ կարծում, որ շտապողականության խնդիր կա։ Ուղղակի դուք նոր եք մասնակցում, այս 2 օրնա, 3 օրնա, որ մասնակցում եք, տպավորություն է, որ սա այս գործընթացը սկսվել է, ասենք, պետաիրավական հարցերի մշտական հանձնաժողովի նիստում քննարկումից։ Այս դրանից առաջ էլ է եղել այս քննարկումները ժողովրդի մեջ եւ պետք է նաեւ ձեր շնորհակալություն հայտնեմ ձեր առողջ առաջարկության համար հանրային հեռուստատեսությամբ եթեր հեռարձակելու, որի ընթացքում մենք տեսանք, որ ամբողջ հանրությունը հետևում է եւ այս փաստաթղթի ծանրակշռությունը, ծանրակշիռ լինելը եւ բովանդակությունը իսկապես հասկանում։ Շնորհակալություն։ Արձագանքի կարիք կա, պարոն Զուրաբյան։ Համեցեք, Լևոն Զուրաբյանը։ Նախ դուք չպատասխանեցիք ինչու եք փաստաթուղթը մաս-մաս հրապարակում եւ այդպես հանրությանը պորցիաներով ծանոթացնում համալսարան տեքստի հետ։ Երկրորդը, հիմա մենք գիտենք ձեր պլանը, դուք հոկտեմբերի 5-ին դնելու եք քվեարկության, նշանակելու եք հանրակրվե դեկտեմբերի 6-ին, նորից ինչ որ մի շտաբ գործընթաց է, շտապողական մի գործընթաց է, որի ամբողջ իմաստը այն է, որ կարողանաք մինչև տարվա վերջ այս համայնությունը ընդունել տակ։ Մենք շատ լավ հասկանում ենք, ես կբացատրեմ իմ ելույթի մեջ, թե շտապողականությունը իրականում ինչով է պայմանավորված։ Բայց մի հարց կա։ Հանրապետական այս մեծամասնությունը կարծես բաժանվել է երկու խմբի։ Մեկը ասում է, որ Սերժ Սարգսյանը չի վերարտադրվելու, չի պաշտոնավարելու, հրաժարվելու։ Մի ուրիշ մասը շատ խանդավառված ասում է, ինչ վատ է, որ ինչի նա պետք է պաշտոնավարի, տանը չի նստելու, բա իհարկե նման փորձառու մարդը պետք է շարունակի իր պաշտոնավարումը Հայաստանի պետական պաշտոններում։ Ինձ հետաքրքիր է դուք այդ խմբերից որին եք պատկանում։ Ես իմ տեսակետը բազմիցս ձեզ արտահայտել եմ եւ բարձրաձայն եւ մեր այսպես ասած անձնական զրույցների ժամանակ, ես չեմ կարծում, որ այստեղ իմ տեսակետը ձեզ հետաքրքիր է, թե ես որ թիմին եմ պատկանում, բայց պետք է ասեմ, որ մեր քաղաքական թիմում եւ կուսակցությունում եւ խմբակցությունում կարծիքը միատեսակ է, որովհետեւ դա նախապես մենք քննարկում ենք եւ քննարկում ենք շնորհիվ մեր կուսակցության նախագահի նախաձեռնած այն բաց, ազատ քննարկումների, որ բոլոր տեսակետները հնչեն, այնուհետև կարծիք ձևավորվեն։ Այնպես որ ներքին ժողովրդավարության առումով մեր կուսակցությունը այստեղ էլ կարծես թե առաջ է անցել։ Շնորհակալություն։ Իմ տեսակետը նախագահ Սերժ Սարգսյանի հետագա պաշտոնավարման հետ կապված ես ձեզ առանձին կասեմ։